Բարերեկո սիրելիներ, բարերեկո իմ հարազատ մարդիկ, շատ հարազատ, ում ամեն անգամ հանդիպելիս ցնծում է հոգիս, ուրախություն է գալիս սրտիս մեջ, և հաստատ համոզվում եմ, որ շատ թանկ մարդիկ եք դուք իմ կյանքում, շատ սիրում եմ բոլորիդ, որովհետև սիրում եմ Աստծուն և չեմ կարող չսիրել Աստծու որդիներին, ոչ թե ստիպված, այլ հոժար կամքով և մեծ ներքին ուրախությամբ ու ցնծությամբ, ամեն անգամ մեծ պատասխանատվությամբ հանդիպելու ձեզ։ Գիտեմ, որ շատերը տեք նեղվում, որ ուշուշ ենք հանդիպում, առաջ ավելի շուշուտ էինք հանդիպում, բայց գիտեմ նաև, որ պատկերացնում եք, որ շատ ներքին անհանգստություններ կան և շատ այս ներքին անհանգստությունների պատասխաններ գտնելու համար շատ ժամանակ է հարկավոր աղոթքի, ընթերցանության, Աստծու հետ երկխոսելու, շատ մեծ ներքին խռովությունների ալիքներ են գալիս և Աստված բարեգութ մեր Տերը խաղաղություն է բերում մեր սրտերին, որի համար փառավորում ենք նրան և ցանկություն ենք ունենում կիսվելու ձեզ հետ այդ խաղաղությունից։ Բարի երեկոներս բոլորիդ, Աստված շատ օրհնի բոլորիդ, շատ հարազատ անուններ, շատ հարազատ մարդկանց դեմքեր, որ գալիս եք, երևում եք և ուրախացնում եք իմ սիրտը։ Եվ այսպես այսօր ցանկություն ունեմ, որ միասին շատ մի կարևոր դրվակ ուսումնասիրենք ավետարանից և փորձենք ավետարանական այս դրվակը մեկնաբանելով, վերլուծելով մի տեսակ գտնել զուգահեռներ մեր այսօրվա կյանքի, մեր այսօրվա անելիքի, վերջին հաշվով Աստվածաշունչը մեր կյանքն է և մենք Աստվածաշունչը կյանք դարձնելու շատ կարևոր ճանապարհի վրա ենք, լծված ենք այդ ճանապարհով քայլելու, և Աստծո ճշմարիտ խոսքը մեր կյանքում որպես գործողություն, որպես մեր կյանքի ամբողջ նպատակ և իմաստ տեսնելու և քայլելու այդ ճանապարհով։ Դրա համար շատ կարևոր է, որ մենք կարողանանք շատ խրթին ուշադրությամբ խորամուխ լինել մեր տիրոջ խոսքերի մեջ։ Եվ այսպիսով 12-րդ գլուխը Մատթեոսի ավետարանի 22 համարից սկսած, ուզում եմ այսօր միասին քննենք։ Ապա Հիսուսի մոտ բերեցին կույտ և համր մի դիվահարի և Հիսուս բժշկեց նրան, այնպես որ համր և կույտ մարդն սկսեց խոսել ու տեսնել։ Ժողովուրդ ջան, այս երկու մեր զգայարանը և այս երկու մեր անելիքը, տեսողությունը և խոսելու ունակությունը ուղիղ կապված է մեր հավատքի հետ, մեր հավատքը դրսևորելու հետ։ Ուրեմն, երբ որ մենք չենք կարողանում տեսնել այն, ինչ որ պիտի տեսնենք, և չենք կարողանում վկայել այն ամենի մասին, ինչ որ տեսել ենք, պիտի լինենք այդ խուլ և ներողություն, կույտ և
համար մարդու վիճակում։ Ուրեմն, ուզում եմ այսօր քննենք ամեն մեկս մեր կյանքը և տեսնենք, արդյոք հոգևոր առումով իմ մոտ կուրություն կա, արդյոք իմ շրջապատում, իմ կյանքում հիմա կատարվում է ինչ-որ մի բան, որը որ ես չեմ տեսնում, որը որ Աստված է կատարում իմ կյանքում։ Ամեն մեկս մեր կյանքը քննելով պիտի կարողանանք քննել նաև մեր ընդհանրական կյանքը այս դժնդակ օրերին։ Արդյոք մենք կուրություն ունենք և այդ կուրության պատճառով, որ չենք տեսնում Աստծո գործերը, չենք կարողանում նաև ավետարանել, այսինքն խոսել այդ գործերի մասին։ Որովհետև շատ կարևոր է մեզ համար, որ մենք ամեն մեկս մեր կյանքի մեջ տեսնենք Աստծո ներկայությունը, Աստծո շնորի ներկայությունը և այդ մասին կարողանանք խոսել։ Ինչպես Սաղմոս երգուն է ասում, ժողովարաններում պիտի խոսեմ քո մասին, պիտի պատմեմ քո սքանչելագործությունների մասին։ Եվ այսպես Հիսուս բժշկում է այդ չտեսնող և չխոսող մարդուն։ Բոլոր ներկաները զարմացան և հարցնում էին, միթե սա է Քրիստոսը Դավթի որդին։ Ուրեմն, այդ զարմանքը, այդ հիացմունքը մարդկանց, որ ես ինչ կատարվեց, ես ինչպես եղավ, որ ես խուլ և համար, կույտ և համար մարդը բժշկվեց։ Եվ այս տեսակ բժշկությունների մասին Եսայի մարգարեն էր պատմում, որ Մեսիան, որ Դավթի ցեղից պիտի գա, այդպիսի հրաշքներ պիտի գործի իր ժողովրդի մեջ։ Եվ փրկիչ պիտի համարվի, և օծյալը պիտի համարվի, այսինքն Քրիստոսը, հա, փրկիչը, օծյալը ինքը պիտի լինի և Դավթի ցեղից պիտի լինի։ Ասում ժողովրդի դար հարցում են, միթե էս այն մարգարեի ասած իրավիճակը չի, որ կույրերը պիտի տեսնեն, համրերը պիտի խոսեն։ Եվ ժողովրդի այս ցնծությունը, ներքին ցնծությունը, որ բացահայտվում է, ճշմարտությունը, որ Աստված իր ժողովրդին չի թողել, Աստված իր փրկությունը, որ խոստացել էր իր ժողովրդին, ուղարկել է, արդեն այստեղ է, մեր հետ է։ Այսինքն պարս, սովորական մարդիկ ընդունում էին ճշմարտությունը, տեսնում էին, որ սա ճշմարտությունն է։ Մինչդեռ այդ ընթացքում մարդիկ կային, ովքեր որ այդպես միանշանակ չէին վերաբերվում դրա։ Այսինքն այդ ժողովրդի մեջ ընկալված այդ պարս, ջերմ, զգացումը, որ վայ, ես ինչ լավը, որ սենց է, ուրախացանք, այս մարդը կույր էր, չէր տեսնում, համար էր, չէր խոսում, հիմա կարողացավ և տեսնի, և խոսում է։ Եվ այս մասին մեզ ասել են, որ այդ անողը, ով որ պիտի գա, որտեղ դա շատ, շատ մեծ զորություն պահանջող գործ էր։ Եվ եթե որևէ մեկը այդ զորությունը ուներ, ուրեմն դա աստվածային զորությունն էր, որ կարող էր այդպիսի, ուրեմն, գործեր կատարել, այսինքն դևերը, հա, դիվային վիճակը մարդու մեջ, որ բռնած կապած էր և տեսողությունը և խոսելու կարողությունը, լեզուն արձակվեց, մարդը այդ կապանքներից դուրս եկավ, այդ զորությունը մարմնի նկատմամբ, այդ իշխանությունը մենակ Աստված ունի։ Աստված կարող է մարդուն այդ կապկպված վիճակից բաց թողել։ Եվ այդ ներքին ուրախությունը ուզում էին ապրել մարդիկ, հարց էին տալիս, որ իրենց մեջից այն մարդիկ, ովքեր որ կոչված էին այդ ճշմարտությունների մասին խոսելու, նրանք արձագանքեն, ասեն, այո, այդպես է։ Բայց տեղի ունեցավ հակառակը։ Բայց երբ փարիսեցիները լսեցին այս, ասացին, նա դևերի իշխանի Բեղզեբուղի զորությամբ է հանում
Դևերի մենք գործ ունենք հիմա շատ բոլոր չարիքների մեջ շատ ամենա սարսափելին եւ ամենա զզվելին եղող չարիքի հետ մենք գործ ունենք հիմա նախանձի հետ այս պահին այս մարդիկ բռնկված են նախանձով եւ նախանձող մարդիկ նախ իրենց ներսից են կրծում եւ հետո այդ նախանձը որ չէ մենք ենք կոչված այս արդարության մասին խոսելու ինչ որ մեկը չպետք է մեր փոխարեն խոսի սա սա մեզ է միայն վերապահված մենք ենք աստվածային ճշմարտությունները ձեզ փոխանցում այս մարդը ով է որ Դավթի որդի լինի այս մարդը ով է որ Քրիստոսը լինի նա սովորական մարդ է եւ այս նախանձությունից անմիջապես սկսում են մեղադրել անմիջապես սկսում են չարախոսել անմիջապես սկսում են վատաբանել ուղղորդել մարդկանց միտքը լրիվ ուրիշ ուղղությամբ հիշում եք նախանձի մասին դեռևս այն ժամանակվանից երբ որ իմ եղբայրը ինձ սպանեց Կայենը Աբելին նախանձի պատճառով սպանեց ուրեմն նախանձը մնացած բոլոր չարիքներից ինչի եմ ասում որ ինքը ավելի սարսափելի է որովհետև տեսեք թեկուս բռնկության մեղքի մեջ եղողը մի որոշ ժամանակ ինքը իր ներսի ինչ որ պիղծ մտածումներին հագեցում է տալիս բայց հետո առանձնանում է մեղքից մի տեսակ զատված է լինում անդադար այդ մեղքի մեջ չի լինում նույնքերպ շատ մնացած մեղքեր որ մարդը գործում է բայց ինքը այդ մեղքի մեջ չի մնում իսկ նախանձը այդպիսին չէ ուրեմն նախ ներսից այդ մարդը ինքը իրեն է կրծում եւ շարունակում է մնալ այդ մեղքի մեջ հասարակ մի բան ասեմ դևերը որ դևերը ին փախան այդ համրություն այդ լեզվի կապանք տեսողության կապանք բերած այդ դևերը փախան չմնացին այդտեղ բայց նախանձով բռնկվածները եւ մնացին այդտեղ եւ ընդհակառակը սկսեցին ցեղ շպրտել սկսեցին վատաբանել սկսեցին չարախոսել ասել որ Բեղզեբուղի զորությամբ է հանում Բեղզեբուղը ինչալոց ուրեմն ինք տականում մի շատ կարևոր հիշատակություն կա որ ճանջերի աստված էր կոչվում ճանջերի աստված այսինքն չար ուժերի սատանային խորհրդանշող եւ գործառույթ կատարող հա դիվայն մի պատկերացում, որը վերագրվում էր Հիսուսին, որ ինքը այդ Բեղզեբուղի զորության բահանում դևերին։ Եվ այդ չարախոսությունը, այդ ամեն ինչը շատ շատ սարսափելի ազդեցություն է ունենում նախանձների իրենց վրա։ Հետո նախանձ մարդկանց ամենասարսափելի պարհվածքը դա այն է, որ իրանք շատ մեծ ուրախություն են ապրում դիմացինի աբերջանիկ վիճակի վրա, երբ որ դիմացինի անհաջողություններն են տեսնում, երբ որ դիմացինի մեջ նկատում են աբերջանիկ վիճակ, իրանք երջանկանում են, սկսում են չարախնդալ, շատ մեծ ներքին ուրախություն ու ցնծություն է դիմացինի մարդու սայթաքումները, անհաջողությունները, Եվ այսպիսով շատ կործանարար ազդեցություն ունի նախանձը եւ քայքայել է շատ ու շատ մարդկանց եւ շատ ու շատ ժողովուրդների Երբ Հիսուս իմացավ նրանց միտքը ասաց Ուրեմն նրանք այսքանը մտածելուց որ նա դևերի
իշխանի Բեղզեբուղի զորության բեհանում դևերին և տեսավ իրանց մտածումները ներսի, նախանձով բրնկված և լսեց այդ խոսքերը, որ ասեցին, նրանց իմացավ նրանց միտքը և ասաց. Ամեն թագավորություն, որ ինքն իր մեջ բաժան-բաժան է լինում, կործանվում է. Ուրեմն, թագավորություն ասածը բոլոր ժամանակներում ընկալվել է որպես միասնական ուժի, հա, զորության, զորեղության, անսասանության, անվտանգությունը միասնական ապահովելու մի կուր կառույց. Որտեղ թագավորությունը ինքը իր մեջ շատ շատ մեծ խորը օրգանիզմ է, որը ապահովում է մարդկանց բոլորի անվտանգությունը և թագավորությունը խորհրդանշում էր եւ այն ժամանակ եւ հիմա բոլոր այդ թագավորությունում ապրող մարդկանց անվտանգությունը։ Եվ շատ լավ գիտեին բոլորը, որ արտաքին պատերազմների արդյունքում թագավորությունը կարող է անսասան մնալ, բայց սարսափելի իրականություն է, երբ որ պատերազմը տեղափոխվում է թագավորության ներսը։ Երբ ներսում է սկսում պատերազմ և անհամաձայնություն, այդ ժամանակ է կործանվում։ Այսինքն, երբ որ ներս պատերազմը դրսում է, կուր համակարգը կարողանում է գործել այնպես, ինչպես պիտի գործի։ Բայց երբ որ այդ պատերազմը տեղափոխվում է ներս, ներսում սկսում է պառակտում և ջլատվում են ուժերը, և դա կործանման պատճառ է լինում։ Երեք շատ կարևոր օրինակներով ա մեր Տերը սրա մասին խոսում։ Ուրեմն, Աստծու թագավորության մասին, որ խոսում էր, բացատրում էր մարդկանց, և այս մարդիկ կոչված էին այդ նույն թագավորության ներսում խոսելու այդ ճշմարտության մասին, աստվածային ճշմարտության մասին, և երբ որ այդ աստվածային թագավորը պիտի գար, ներկայանար, իրենց մեջ պիտի լիներ, իրենք պիտի ճանաչեին իրան և համագործակցեին, նույն բանի մեջ լինեին, ոչ թե բաժանվեին իրարից։ Տեսեք ինչ է ասում 8-րդ գլխում հենց այն մարդկանց մասին, ովքեր որ կոչված էին ներսում խորը համաձայնության մեջ լինել։ Եվ ասում եմ, իսկ նրանք, ասում եմ ձեզ, որ նույնիսկ Իսրայելում այսպիսի հավատ ունեցող մեկին չգտա, իմացեք նաև, որ արևելքից և արևմուտքից շատերը պիտի գան և երկնքի արքայության մեջ սեղան պիտի նստեն Աբրահամի, Իսահակի և Հակոբի հետ, իսկ նրանք, ովքեր երկնքի արքայության ժառանգորդներ պիտի լինեին, կնետվեն դուրս խավարի մեջ, որտեղ լաց կլինի ու կկրճտացնեն իրենց ատամները։ Այսինքն, այդ մարդիկ կոչված էին ներսում լինելու, այդ մարդիկ կոչված էին ներսում լինելով չբաժանվելու, բաժան-բաժան չլինելու, կործանման չտանելու Աստծո ծրագիրը։ Եվ դրա համար ասում է այդ մարդիկ պիտի նետվեն դուրս, դուրս պիտի շպրտվեն։ Հաջորդ օրինակը, որ մեր Տերը ասում է. Եվ ամեն քաղաք կամ ընտանիք, որ ինքն իր մեջ բաժանված է, կանգուն չի մնում։ Ուրեմն, եւ քաղաք, եւ ընտանիք, այսինքն ավելի մեծ մասշտաբային պատկերացումը թագավորության, հետո քաղաքի, հետո ընտանիքի եւ բոլոր այդ սխեմաների մեջ, բոլոր այդ ատաղձի մեջ, որը կազմում է որևէ ազգի այս երկրի վրա ապրելու ուրեմն վիճակը, այսինքն ընտանիք, քաղաք եւ պետություն, որևէ տեղ եթե կա բաժանում եւ բաժան-բաժան է, չի կարող կանգուն մնալ, այսինքն պիտի կործանվի։
Սիրելի ժողովուրդ, ես գիտեմ, որ դուք հիմա շատ լրջմի ձևով համեմատականներ եք անցկացնում այսօրվա մեր վիճակի հետ։ Ինձ դա շատ ներքին, ինչպես ասեմ, ներքին հանդարտություն է բերում, որ վերջապես սկսեք հասուն ձևով լսել այն, ինչ որ խոսում ենք։ Ինչու? Որովհետև երբ որ ավելի բացատրական, ավելի օրինակների վրա եմ կենտրոնանում եւ խոսում ձեզ հետ, տարբեր տեղերից հանիրավի սկսում են մարդիկ հայհոյել, քարկուցել, չարախոսել, քաղաքական գործիչի տեղ դնել եւ այլ եւ այլ եւ այլ։ Ես ոչ թե խույս եմ տալիս այդ ամեն ինչ, սիրելի ժողովուրդ, ձեզ անկեղծ ասում եմ, ոչ էլ վախենում եմ որևէ մեկի քարկոծանքից կամ հայհոյանքից, որովհետև որևէ մեկի քարկոծանքը կամ հայհոյանքը ինձ համար դա հնարավորություն է այդ մարդու համար էլ սկսել աղոտ կանել։ Եվ երբեք ու երբեք չեմ վրդովում որևէ այդ տեսակ դրսևորումից, բայց անկեղծ ասեմ ձեզ, որ ուղղակի չեմ ուզում, որ դրա վրա ժամանակ ծախսենք, եւ ուզում եմ, որ դուք կենտրոնանաք ու տեսնեք, որ ինչքան սարսափելի բան է, երբ որ տեղի ունենում այդ բաժանումը, երբ որ տեղի ունենում այդ պարակտությունը, եւ դրա հիմքում ընկած է նախանձը, դրա հիմքում ընկած է այն դիմացինիդ, ում նախանձում ես, նրա աբերջանիկ վիճակը, երջանկությունը ընկալելը։ Մեր ժողովուրդ ինչ ասում, ասում է, եզը որ ընդնում է, դանակավորը շատանում է։ Այսինքն եզը որ կանգուն էր, ինքը հլա ուժի մեջ էր, հա, նախանձողները, քարկոծողները դրսևորված չէին, դուրս չէին եկել, հենց որ եզը ընդնում է, անմիջապես մեկ էլ տեսնում ես դանակները վերցրին, եկան ամեն մեկը իր բաժինը այդտեղից այդ եզան վրայից պոկելու։ Մեր պետականությունը, մեր ունեցած, մեր լոկալ վիճակի մեջ մեր անկախությունը, չգիտեմ, գեոպոլիտիկայի մեծ քաղաքական իրականության մեջ մենք ունենք այդ անկախությունը, թե չունենք, բայց այնքանով, որքանով որ մենք պատկերացնում ենք, որ ունենք, բաժանումների հետևանքով պիտի բսկտվի եւ կանգուն չմնա։ Սա փաստ է, սա փաստ է եւ ճշմարտություն է։ Եվ մենք այս ճշմարտությունը մեր ծոցի մեջ բերել ենք, հաստրել ենք 21-րդ դար։ Երբ որ ես միասին խումբը ստեղծում էինք, հա, այդ միասին ասացի մեջ, հա, միատեղ սնվողներ, մարդիկ, ովքեր որ միասին կարողանում են Սուրբ Սեղանից ճաշակել, մեր Տիրոջ Հիսուս Քրիստոսի սեղանից ճաշակել, այնտեղից սնվել։ Եվ այդ տեսակ մարդիկ երբեք ու երբեք իրար մեջ պիտի չբաժանվեն։ Եվ Աստված մեզ նվիրել է պետության մոդել։ Եվ մենք այսօր պիտի շատ կարևոր ձևով մեր բոլոր իմաստությունները, դարերի ընթացքում կուտակած մեր իմաստությունները ժողովենք։ Ժողովենք, ժողովական մտածելակերպ սկսենք ձևավորել մեր մեջ։ Գիտեք, ազգային ժողովը, որը կոչված է այդպիսին լինելու, քաղաքական եւ նորօրյա կուսակցականության դրսևորումների շնորհիվ ժողովական մտածելակերպ չի բերում, չի առաջացնում ժողովական մտածելակերպ։ Եվ մեր ազգի ներսի կարողությունները այնքան շատ են, որ մենք ինքնա կազմակերպվելով կարող ենք ներսից չբաժանվել, որպեսզի կանգուն լինի մեր և հոգևոր հայրենիքը, և մեր պետությունը, որը մեր հոգևոր հայրենիքի դրսևորումն է։ Մենք պիտի կարողանանք զատել իրանից, զարազանել իրանից, ինչ բան է պետություն, ինչ բան է հայրենիք։ Եվ այս ընկալումների հստակեցման մեջ է ամբողջ խնդիրը, որ սփյուրքը ճիշտ ձևով ընկալի պետությունը և ճիշտ ձևով ընկալի հայրենիքի ընկալումն ու զարգացումը իրա մեջ։
Եվ շատ կարևոր ձևով շատ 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 լուրջ անելիքներ ունենք։ Սիրելի ժողովուրդ, խնդրանքս է եւ կոչս է ձեզ։ Մենք ժամանակ չունենք այս խուճապից, այս ամոթից, այս պարտության զգացողությունից սենց ինքնաբերաբար դուրս գալու, հա։ Շատ խիստ հրամանական է արագ վերականգնվելու, արագ թոթափվելու, խոստովանելու Աստծո առաջ մեր բոլորս, ամեն մեկս մեր դիմացինի նկատմամբ ունեցած նախանձոտ վերաբերմունքը, ազատագրվելու այդ սարսափելի մեղքից, որ ամենազզվելի չարիքն է, որ շատ ու շատ ազգերի ու շատ ու շատ պետությունների, շատ ու շատ քաղաքների, շատ ու շատ ընտանիքների ջարդել, փշրել ուղղակի։ Եվ մենք ուղղակի, չգիտեմ, իրավունքը չունենք այսքան ճշմարտությունները, աստվածաշնչի մեր տիրոջ ուսուցումները, որ դարեդար կերակրել, բերել են, մեզ հասցրել են այստեղ, այսօր հասու չլինենք, չանդրադառնանք այդ տիեզերական ճշմարտություններին եւ ըստ այդ տիեզերական ճշմարտությունների շտկենք մեր կյանքը։ Այս ներքին փոփոխությունը հենց ապաշխարությունն է, որ կանչում ենք ձեզ, խնդրում ենք ապաշխարելու, ուրիշ ոչինչ չի այդ ապաշխարությունը, քան մեր ներսի փոփոխությունը, որ մենք տեսնենք, որ այդ նախանձը մեզ բսկտել է, տեսնենք, որ չի կարելի ուրախանալ այն փաստի վրա, որ չգիտեմ, Մանվել Գրիգորյանը մահացել է, չի կարելի ուրախանալ այն փաստի վրա, որ Նիկոլ Փաշինյանը ձախողել է, չի կարելի այդ տեսակ երևույթներ շատ այդ երկու բանակի բաժանված լինելով տենց անընդհատ իրար քարկոծել, եթե մենք շարունակենք այդ ճանապարով գնալ, կկորցնենք ամեն ինչ, հավատացնում եմ ձեզ, կկորցնենք։ Ոնց օրենին դուրս էինք գալիս եթեր եւ խոսում ենք եւ ասում ենք, այդքան որ գոռում եք, հաղթելու ենք, ինչով եք հաղթելու, ոնց եք հաղթելու, այդ գոռալով չի, ասելով չի, այդ սթափության կոչերը մեր ինչի համար էին, այսօրվա համար էին, որ այս հիասթափությունը այսքան սարսափելի չլինի։ Ուրեմն, խնդրում եմ ձեզ, ազատագրվեք նախանձից, որ բաժանումների այդ սարսափելի ոգին դուրս գա մեր ժողովրդի մեջից, ապաշխարեցեք, դարձեք Աստծուն, դեպուտատներ, չգիտեմ, կառավարիչներ, իշխանավորներ, ովքեր լսում եք, ովքեր հասու եք ճշմարտությանը, ովքեր որ կարողանում եք ճշմարտությունը լսեք, թոթափեք ձեր վրայից այդ ծանր բեռը, տվեք այդ ծանր բեռը Հիսուսին, մեր Տիրոջը, ով եկավ մեր բոլորի մեղքերի համար խաչվեց եւ կանչում է դեպի իրան բոլոր հոգնածներին եւ ծանրաբեռնվածներին, այդ ծանր բեռները տվեք Աստծուն, մաքրագործեք ձեր կյանքը, թոթափվեք բաժանումներից, մենք կորցնելու հայրենիք չունենք, սիրելիներ, խնդրում եմ ձեզ, խաղաղություն բոլորիդ, լավ կացեք, Աստված պահապան։